Գեղարքունիքի մարզային գրադարանը մարզի հանրակրթական դպրոցների հետ գործակցության և բարեկամության շրջանակում հյուրընկալել է Գեղհովիտի համար 1 միջնակարգ դպրոցի ներկայացուցիչներին։ 7-րդ դասարանի աշակերտները ներկայանում են այս և նախորդ ուսումնական տարվա միջոցառումների ծաղկաքաղով։ Սիլվա Կապուտիկյանի և Պարույր Սևակի պոեզիան է միջոցառման առանցքում։ Մեկ ամիս առաջ մենք եկանք այստեղ, այլ դասան էինք բերել, այցելեցինք և թանգարան, և իջանք գրադարան, շատ հավանեցինք գրադարանը, շատ-շատ հավանեցինք և որոշեցի մեկ փոքրիկ միջոցառում անցկացնել այստեղ։ Իհարկե, այդ ուղղությունը ինձ տվեցին գրադարանի աշխատողները, այդ գաղափարը, և այսօր մենք դա իրականացրինք։ Շատ ընթերցասեր դասարան է, այստեղ էլ նրանք տեսան շատ գրքեր, որոնք ոչ միտեղ այսքան շատ չէին տեսել, և իրենք պարտավորված են, որ պիտի կարդան և գիտեն, որ գիրքը ինչ նշանակություն ունի մարդու կյանքում։ Մթնոլորտը եղել է միայն դրական, էմոցիաները նույնպես։ Այստեղ ամենալավը այն էր, որ այն բանի մասին, որը դու չգիտես, նորանոր բաներ սովորեցիր, այդ ամենակարևորն է։ Մարզային գրադարանում ուրախ են դպրոցականների այցելության համար, խրախուսում են նրանց, հորդորում շատ կարդալ և մնալ գրադարանի բարեկամ։ Նախանշում են նաև հետագա գործակցության հնարավորությունները, քննարկում համատեղ իրականացվելիք միջոցառումների թեմատիկ ուղղվածությունը։ Կարծում եմ, որ մեր համագործակցությունը շարունակական բնույթ կկրի։ Մենք կարող ենք տարբեր ծրագրերով, տարբեր ուղղություններով համագործակցել դպրոցի հետ, և դա թող լինի օրինակ տարածաշրջանի մյուս դպրոցների համար։ Շատ ողջունելի է, որ դուք ամենաառաջինը ծանոթանաք հենց ձեր մարզում առկա մշակութային և կրթական կառույցներին, հետո նոր մյուսները։ Մարզային գրադարանը հյուրերին դատարկաձեռն չի ճանապարհում։ Նվեր ստացած գրքերի կապոցը կհամալրի Գեղհովիտի համար 1 միջնակարգ դպրոցի գրադարանը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։